նեկայության մեջ, ուղիղ նայենք տիրոջ խաչը, ուղիղ նայենք տիրոջ աչքերին, որ փայլում է, հալելույա! Ներս մտենք հրադարները պարամբանության, նրա սրանները գողության, պարամբանենք տիրոջը, եմ որ մենք սուրբանունը, կազի զայնորն է, որ դեղ է ստեղծել,
La la la.
Անընդհատ ուզման մի ձևը դրա սերը ցույց տա աղջկան եւ տարբեր միջոցներ օգտվում։ Մի օր պատոհանի տակ գալիս, մի օր նամակ ուղարկում, մի օր մեկի միջոցով ասում, որ գնացեք, ասեք սիրում եմ իրան։ Ու այս մի քանի տար, այսինքն այս մի քանի ամսվա մեջ ես զգացել եմ այդ սերը Աստծո կողմից։ Տարբեր միջոցներով ինքը եկավ ու ասավ սիրում եմ քեզ։ Ու ես հիանում եմ այս Հիսուսով, որ ես ունեմ, թափում եմ ամբողջ այնինչ, որ ունեմ իր ոտքերի տակ։ Դեր չէ կարող պատմել, թե ինչ եմ վերապրում, սիրո ջրեն են կոշաշվում, խոսքեր չկա։ Ինչպես այդտեղ սրտիս պապակը դեպի քեզ, ով իմ Աստված, ինչ մեծ ես դու եւ պարահել իմ տան։ Yes, I'll put you there.
զգուշ եմ քեզ փոխանցում տա այն ժամանակ որ Տիրոջ սերը այսքան մոտիկ հասկացա թե կուզիոն չէի կարող ասել Հիսուս այնքան ինքը ինձ մոտիկ էր որ չգիտեի ան ինչ կանչեմ ինչպես իրա հետ խոսան ծամուր հերախոսից մեջ մի հատ անուն եմ սարկել Հիսուս անունով եւ անգամներ իրան գրում եմ ու այդպես զգացի որ իրան շատ մոտ եմ ես Այնքան մոտիկ որ կարող եմ թեկուզ իրան SMS անել, տեքստ գրել։ Ինչքան ասեմ Տիրոջ սերից, ուզում եմ ապրեք դուք էլ։ Ուզում եմ այ ամեն օր ես էլ ապրեմ դա։ Եվ որովհետև մարդ տեսակենք մոռանում ենք, եւ ամեն օր պետք ունենք որ հիշացնի մեզ Հիսուսը, որ ինչքանը սիրում ես։ Եթե այսօր պետք ունես որ Հիսուսը քեզ հիշացնի, ուզում եմ ասել՝ Տերը դուրա թակում։ Տերը պատոհաններա թակում, Տերը քեզ նամակներա գրում, SMS-ներա գրում, ասեք իրան սիրում եմ իրան։ Ասեք իրան սիրում եմ իրան։ Ասեք իրան հիանում եմ իրանով։ Թանկ ես որդիս իմ համար։ Արժի այս Տիրոջ ոտքերին թանկյուղ թափել եւ թափել նրա ոտքերին մինչեւ վերջի կաթիլ մեր սերը Jesus, do the soul.
Oh.
Ներկայությամբ մեզ կարող ես տալ քո ընտանները տիրոջ, քո ամենաթանկը, քո ամենագեղեցիկը դուր տիրոջ, նրա աչքերը ուղիղ նայում են քեզ, Տերը ուշադիր է քեզ, Տերը նայում է քեզ. Danke, dass du in mir denkst.